Հռոմի Ֆրանցիսկոս Պապն արձակել է Հովանես Պողոս II-ի ստեղծած Էկլեսիա Դեի հանձնախումբը և փոխել է Սիքստինյան Մատուռի երգեցիկ խմբի կարգավիճակը։ Էկլեսիա Դեի հանձնախումբը պահպանում էր երկխոսությունը արքեպիսկոպոս Մարսել Լեֆևրի հետևորդ ավանդապաշտ կաթոլիկների հետ։ Պահպանողական թևի ավանդապաշտներն ընդունում են Հռոմի Պապերին, սակայն վարչական առումով հրաժարվում են ենթարկվել պապական աթոռին։ Այժմ նրանց հետ շփման ֆունկցիաները փոխանցվել են Վատիկանի դավանանքի հարցերով կոնգրեգացիային։ Ֆրանցիսկոս Պապին նույն հրամանագրով Սիքստինյան երգեցիկ խումբն այժմ ենթարկվելու է ծիսական արարողությունների պապական բյուրոյին, խմբի ղեկավարը նշանակվել արարողապետ Մոնսինյոր Գվիդո Պոցոն։ Պապական երգչախումբն իր անվանումը ստացել է Սիքստինյան Մատուռի պատվին։ Սիքստինյան խումբը մասնակցում է Հռոմի եպիսկոպոսների և քահանայապետերի մատուցած պատարակներին Մատուռում, Սուրբ Պետրոսի տաճարում և այլ վայրերում։ Վերջին մեկ ամսում եգիպտական տարբեր քաղաքների 4 քրիստոնեական համայնք հարձակման է ենթարկվել իսլամիստ ծայրահեղականների կողմից։ Եգիպտոսում քրիստոնյաները հալածվում են անդադար և պարբերաբար։ 4 համայնքներն էլ դիմել էին պետական մարմիններին պաշտոնական կարգավիճակի գրանցման համար։ 2016 թվականին ընդունված օրենքի համաձայն պաշտոնական իրավական կարգավիճակ ունեցող համայնքը կարող է նաև եկեղեցիներ կառուցել և վերանորոգել։ Սակայն մուսուլման ծայրահեղականների ագրեսիվ ցույցերից ու պահանջներից հետո ոստիկանությունը փակել է քրիստոնեական 4 եկեղեցի բախումներից խուսափելու և ամբողջին հանդարտեցնելու նպատակով։ Որոշ վայրերում նույնիսկ քրիստոնյա հոգևորականներ են ձերբակալվել։ Եկեղեցիների զանգվածային փակումներից ընդամենը մեկ շաբաթ առաջ Եգիպտոսի նախագահը մասնակցել էր երկրի խոշորագույն քրիստոնեական տաճարի օծմանը։ Նախագահը նոր տաճարի բացումը ներկայացրել էր իբրև ընծա քրիստոնյաներին, հավատացնելով, որ դա վկայությունն է երկրում քրիստոնյաների հանդեպ բարյացակամ վերաբերմունքի։ Սիդնեյում հայկական կիրակնօրյա դպրոց է բացվել, այն գործում է Սուրբ Երրորդություն հայ առաքելական եկեղեցում, տեղի հայ ընտանիքների երեխաները այժմ հայ ազգային եկեղեցու տանիքի ներքո հնարավորություն ունեն մասնակցելու ամենշաբաթյա դասերի, ստանալու հայ հոգևոր ազգային արժեքներով հագեցած կրթություն և դաստիարակություն։ Անցյալ շաբաթ Օտավայում, Կանադայում Հայաստանի Հանրապետության դեսպանատանը տնօրինակի արարողություն է կատարվել։ Արարողությանը հանդիսապետել է կանադահայոց թեմի առաջնորդը Աբգար եպիսկոպոս Հովակիմյանը Մոնրեալի և Օտավայի եկեղեցիների սպասավորող հոգևորականների մասնակցությամբ։ Դեսպանատանը Սուրբ Ծննդյան տնօրինակի արարողությունը ավանդաբար կատարվում է ամեն տարի։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։